Ardshinbank-ը շարունակում է հետևողականորեն ներդրումներ կատարել տեխնոլոգիաների և մարդկային կապիտալի զարգացման ուղղությամբ, ամրապնդելով իր դիրքը որպես Հայաստանի ֆինանսական սեկտորի թվային զարգացման առաջատարներից մեկը։ Տեղի ունեցավ Ardshinbank-ի մասնագիտացված IT հաբի պաշտոնական բացումը, որը նոր էջ կդառնա բանկի թվային տրանսֆորմացիայի գործընթացում։ Նոր տեղեկատվական տեխնոլոգիաների գրասենյակը նպատակ ունի զարգացնել բանկի թվայինացման ուղղությունը, խթանել նորարարական լուծումների և պրոդուկտների մշակումը, ինչպես նաև ստեղծել նոր աշխատատեղեր բարձր որակավորում ունեցող IT մասնագետների համար։ IT հաբը կդառնա բանկի առանցքային տեխնոլոգիական կենտրոնը։ Այստեղ կմշակվեն մոբայլ և օնլայն բանկինգի լուծումներ, վերլուծական և ավտոմատացված հարթակներ, տվյալների մշակման համակարգեր, ՓՄԶ և ներդրումային ուղղվածության թվային պրոդուկտներ, ինչպես նաև ներքին ծառայությունների ավտոմատացման գործիքներ։ 140 աշխատատեղի համար նախատեսված տարածքը նախագծված է աշխատակիցների հարմարավետությունն ու ֆունկցիոնալությունը հաշվի առնելով։ Զոնավորված աշխատատեղերը, բանակցությունների սենյակները, որոնք կրում են Հայաստանի հին մայրաքաղաքների անունները, և հանգստի գոտիները ստեղծում են ժամանակակից և ներշնչող աշխատանքային միջավայր։ Ժամանակի ընթացքում գիտակցեցինք, որ գրասենյակային դասական աշխատանքային մոդելը այլևս արդիական չէ և ցանկալի արդյունքներին չի բերում, հաշվի առնելով բանկերի թվայինացման բարդությունները։ Եվ այս կոնցեպտը դրեցինք, ուսումնասիրելով տարբեր փորձեր միջազգային, հայկական շուկայում, և ստացանք տարածք, որը ոչ միայն տարածք է, այլ նաև աշխատանքային նոր ֆորմատի է բերում Ardshinbank-ի IT թիմերին։ Սպասվում է, որ նոր IT հաբը կդառնա գիտելիքների փոխանակման, նոր գաղափարների ծնունդի և կարիերայի զարգացման հարթակ, նպաստելով ինչպես Ardshinbank-ի, այնպես էլ Հայաստանի ֆինանսական ոլորտի թվային առաջընթացին։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, Ժամը լրատվական։